Արգելի կուսակիցներ, մենք սկսում ենք մեր ներկայացուցիչների խորհրդի նիստը, որը որ փաստորեն մենք չենք կարող անցկացնել հատուկ դրության պայմաններում, բայց այսօր արդեն ժամանակն է, որպեսզի կուսակցությունը ընդունի իր որոշումները, կատարի իր քայլերը, դա այն ուղղությունը, որով մենք պետք է շարժվենք առաջ։ Քորում ունենք։ Ուշացածները ունենք միանան։ Քորումը ապահովված է։ Եկեք որոշենք մեր օրակարգը։ Մենք նախագահությունը առաջարկում է հետևյալ օրակարգը։ Այսօր մենք պետք է քննարկենք մեկ հարց, երկրում ստեղծված քաղաքական իրավիճակը, այն քննարկելուց առաջ, քննարկելու մեջ մտնում է մարզային կառույցների ղեկավարների ներկայացումը մարզում ստեղծված քաղաքական և սոցիալ-տնտեսական վիճակի մասին, առաջարկում եմ 5 րոպե վասամաններով ցանկացողները արտահայտվեն և ՍԻՄ նախագահի զեկույցը, այնուհետև զեկույցի վերաբերյալ ուրեմն մենք կունենանք քննարկում և կընդունենք ՍԻՄ կուսակցության ներկայացուցիչների խորհրդի բանաձևը կան այլ առաջարկներ օրակարգի վերաբերյալ։ Ընդունում ենք օրակարգը։ Դեմ չկա։ Եղավ։ Դե դեպքում ուրեմն մենք պետք է նշված հերթականությամբ մարզային կառույցների ղեկավարներին առաջարկենք 5 րոպե վասամաններում ներկայացնել մարզում ստեղծված իրավիճակը։ Կան ցանկացողներ, ուզում եմ Սամվելին առաջարկեմ, սկսել խնդրեմ վերցրու միկրոֆոնը։ Միացրու, միջև վերջ բարձրացրու։ Եկանում է։ Հա, նույնս որ քեզ բոլորը տեսնում, հա։ Ցտորը։ Հարգելի կուսակիցներ, հարգելի ընկերներ, հարգելի հայկարարիչ, այսօր հավաքվենք մի նպատակով ճշտելու մեր հետագա անելիքները, թե մարզերում, մարզային կառույցներում, թե ընդհանրապես մեր ներկայացուցիչների խորհրդը թե ինչ որոշում կայացնի մեր հետագա անելիքների համար։ Ուրեմն ես նախ ներկայացնեմ Սյունիքի մարզը քաջատեղյակ դնելով, որ այսօր Սիսյանի տարածաշրջանում ներկայ իշխանություններից բողոքները, տրտնջանքները բոլորից քաջ հայտնի է և ամենայն անկեղծությամբ երդվում եմ շփվելով մարդկանց հետ տարբեր մասնակիցների բոլորը միաձայն նշում եմ, որ սա իշխանություն չէ, սա տարածու է, սա այլ է, և նման առիթներ, որոնք որ անհաջող են այսօրվա իշխանությունների համար։ Ուրեմն Սիսիանի տարածաշրջանում, եթե նկատի ունենք խոսենք գյուղատնտեսությունը կամ արդյունաբերությունը, հանգած մոխիր է։ Չկա մի աշխատատեղ, մարդիկ շատ ներողություն արտահայտում, փոշայություններ են անում, արկուվաճարքով են և այսպիսի աշխատանքներ կոնկրետ չկա առաջխաղացում։ Նկատի ունենք ասենք քաղաքի ներսի ասֆալտապատումները, նորոգումները, միանգամայն դադարեցված, մարդիկ անօրինանի վիճակի մեջ են, նույնը որ նայում ես մարդիկ հուսահատված և ամեն մի քայլափոխին, ամեն մի անկյունում բողոքում են, ասում են, սա իշխանություն չի, պիտի փոխվի այս օրենքները և մարդիկ իրենց անկյուներում այս փողոցներում կանգնած օրենքները մշակում այն Նիկոլը այս պիտի անի, Նիկոլը այն պիտի անի, բայց տեսնում ենք, որ սա այլևս չշարժում։ Ինչ կարելի է արած, պետք է համախմբվել։ Ես որպես իմ կառույցի Սյունիքի մարզում, եղել եմ նաև Գորիսում, իհարկե եղել եմ նաև Կապանում, անգամ եղել եմ վերջին մեկ տասնամյակի, ես 20 օր առաջ եղել եմ նաև։ Բոլորը միաձայն ասում են, որ պետք է փոփոխություններ լինի, մարդիկ սպասում են փոփոխությունների, իշխանապողություն կլինի, թե կադրային փոփոխություն կլինի, թե բարելավում կլինի, թե այլն։ Եվ ուրեմն կան որոշ խաղեր, որոնք որ այս իշխանությունների մեղադրում են նաև կորոնավիրուսի կապված։ Ինչ առումով կան մարդիկ, որոնք մեկ անձինս որ իշխանություն պահելու համար կորոնավիրուսի արտակարգությունը մտցնում, անհետո կարանտին եւ այլն։ Ես սա տեսնենք, որ սա խաղեր է դրված եւ Նիկոլը որպես մի տարած, այսպես կարող ասեմ, ժողովուրդ ջան, ինչ ասեմ։ Եվ մենք այսօր պետք է որոշենք եւ ճիշտ ասած մեր հարգելի հայ բարիչը որ ընդունենք բանաձև եւ շարժենք այդ բանաձևը։ Կարելի է շատ խոսել, երկար խոսել, բայց քանի որ ժամանակը չներեմ, Հայաստանում համարապատվում, եթե լրացուցիչ հարցեր կլինի, կամ լրացուցիչ հանդիպ կլինի կողմից, կամ հարցեր կլինեն, խնդրեմ կպատասխանեմ։ Շնորհակալություն բոլորիս։ Այլ ելույթ կա, խնդրեմ, Կոտայքի մարզի ներկայացուցիչ Գիմիշյանը, մեր հարգելի եւ սիրելի։ Սիրելի նախագահողներ, սիրելի իմ կուսակիցներ, կուսակից ընկերներ, ես ներկայացնում եմ Չարենցարան քաղաքը եւ վերջերս արդեն մի 6 ամիս չեմ շփվում ժողովրդի հետ, ճիշտն ասեմ, բայց շատ մարդկանց հետ որ ասենք խոսում ենք եւ տեսնում ենք, բոլորն են դժգոհ են։ Կան որոշ խավի ներկայացուցիչներ, այսինքն տխմարներ, որոնք դեռ հավատում են Նիկոլի գալուն, Նիկոլի որպեսի երկիրը քաղցրացնի, սիրունացնի, ամեն ինչ անի, բայց դրանք բոլորս էլ գիտենք, որ սուտ են։ Ուրեմն ասեմ նաև, որ մենք բոլորս էլ տեսնում ենք, օրինակ ես միշտ նայում եմ Art-News-ը եւ տեսնում եմ ժողովուրդը թե ինչպես է բողոքում այս կառավարությունից։ Եվ ես որպես այս հայրենիքի, Հայաստանի քաղաքացի դժգոհ եմ այս կառավարությունից եւ նրա բոլոր անդամներից։ Եվ համոզված եմ, որ հիշում եք Ղարաբաղյան, դուք ասացիք բոլորին հարց եք տալիս, երբ դի փոխեն սրանց, երբ են գնալու, ես ասի մինչև ամառվա վերջը, հիշում եք, նրանց վախտը բերեց այնքանով, որ կորոնավիրուսը եղավ, եւ կորոնավիրուսի հետևանքով նրանք երկարացնում են իրենց կառավարությունը, բայց ժողովուրդը ես համոզված եմ ոտքի կհանգնի եւ նրանք ամեն ձեւով կերանան այս կառավարությունից։ Ես համոզված եմ, որովհետեւ արդեն ժողովրդի ամեն ինչը լցվել է, տեսնում եք, ամեն ինչը անում են ոչ ժամանակին, արագ տեմպով, ինչ որոշում են արագ տեմպով են անում, չկա դեծ մի բան, ժողովրդի կարծիքը չեն հայտնում, ոչ մեկի, ոչ մի կուսակցության հետ չեն շփվում, միայն իրանք իրենց մասին, բայց կգա ժամանակը, նորից եմ ասում, մինչև տարվա վերջ նրանք չեն մնալու, ժողովուրդը արդեն լցվել է։ Շնորհակալություն։ Այլ ելույթ։ Չկա։ Բանացով են ամենեն բանացով դեպքում։ Diğer bir kumar aslanı. Biraz sokuyor. Evet. Aram, ben o kupa aslaf gene. Hargelineriz. Polofterenen münden vanazorum սկզբի ժողովուրդը շատ էր Նիկոլի խոսքերին հավատացել։ Իսկ հիմա տեսնեն որ ամեն ինչը սուտ էր, փուչիկ էր։ Կամաց-կամաց ատելությունը քանի գնում շատանում է, անցած տարի համեմատես տարի անտանելի վիճակ էր, եւ մեր ճանաչված արհեստավորները գործազուրկ էին, յոլագնալը խնդիր է դարել, հիմա էլ սպասում են ճանապարհները բացվի, որ արտագաղթը շատ մեծ թափով նույնիսկ 88-9 թվականներին երևի անցնել վիճակագրական տվյալները, քանի որ շրջապատում եկան լավ քանդակագործներ, սալիկապատողներ, քարի մասնագետներ, որ ինձ նման 20-25 տարուց ավել քարի գործ են անում, խոփանգնալը նրանց մտքով չի անցել։ Հիմա տուննել են ծախը միոլագնան մեքենաներն են վաճառել, սպասում են ճանապարհները բացվի գնան։ Նաև ես էլ բնականս եմ վաճառել, սպասում եմ որ ես էլ գնամ։ Ցավալին է սա։ Շնորհակալություն այլ մարզային կառույցի ներկայացուցիչ ելույթ չկա։ Հա, իհարկե։ Մեր հրազդանի կառույցի ղեկավարը Ես արդեն այս որոշ ժամանակ գտնվում եմ Հայաստանում, արդեն տեսնում եմ այդ իրավիճակը, որ շատ վատա դրությունն է ժողովրդի։ Նամանավանդ որ ոնց են ասում, Հայաստանը սկսվում է սահմանից։ Իսկ Հայաստանի ներքին մթնոլորտը, կարգավիճակը երևի սկսվում է այրոպորտից։ Որ ասենք ես անձամբ տեսնում եմ այրոպորտում, թե ինչ վիճակ է տիրում, կարելի ասել բարդակ։ Ժողովուրդը 15 ժամ ճանապարհ երեխեքի հետ եկե հասել են իրանց այդ պայուսակներին։ Կես ժամով սպասում են այլասալյակների վրա չկա այդ պայուսակները։ Ժողովրդի այդ վիճակը դուք տեսնեք, որ արդեն լրիվ մտքափոխված, որ ինչի ենք եկե հասել ստեղ, նորից հետ գնանք ստեղից։ Կարելի ասել բարդակ իրավիճակ։ Այս բանը տեսնելով ոչ մի բան չի փոխվել, ընդհակառակը դեպի վատը։ Այսքանը կարող եմ ասել։ Շնորհակալություն, ուրիշ Երևանի Երևանու կառույցի ղեկավար Գևորգ Մարգարյանը խոսքասի Չեվերջ բարձրացրու։ Սա։ Շարքան։ Երկեր։ Ժգողությունների մասին առիթը կա խոսելու, պատճառները կան։ Բնականաբար դժգոհ հատվածը քանի գնում մեծանում է, շատանում է, բայց Միած շատ հետաքրքիր բաներ է կատարվում ժողովրդի մեջ, այս վերջի մի ամիս, ամիս ու կես ամիս պարբերաբար շրջաններում գործ ունենալու բերումով եմ շրջանների բնակչությանը շփվել։ Դժգոհությանը զուգահեռ նաև հուսահատություն կա պայքարի գործալու։ Այդ հուսահատությունն է ինձ ավելի շատ անհանգստացնում, քան թե Դժգոհությունը զուտ։ Այդ հուսահատության մեջ է բան պետք փոխել, երևի թե այդ էլ մեր գործողությունների, որպես կառույցների ղեկավարներ, որպես մի փոքր ավելի խորությամբ պատկերացնող, մի փոքր ավելի ուրիշ ձև այս ամեն ինչի մեջ դերակատարում ունեցող մարդիկ պետք է այդ ակտիվության մեջ փորձենք մեր հենց պահվածքով, մեր վարկագծով, մեր կայացրած որոշումներով Հայկ Վարսիջյանը օրվա հետ կապված, օրվանից մի քայլ առաջ ընկած որոշումներով կարողանանք մարդկանց բերենք նորից պայքարի, որտեղ այն հուսահատությունը, որով ժողովուրդը տեսել է արդեն ապրիլից հետո, նաև պայքարելու այդ մոտիվացիան վերացրել։ Որոշ մարդիկ հուսահատվել են, անգամ չեն ուզում դժգոհություններից խոսել, ուղղակի համակերպել են այդ համակերպված կարգավիճակով շարունակում են ապրել, անգամ խոսել չեն ուզում իրենց խնդիրներից։ Ես իհարկե համաձայն կլինեմ բոլոր են նախաձեռնություններին կամ առաջարկներին, որոնք որ Այդ Փարիսի կողմից կներկայացվեն օրակարգի շրջանակներում, որտեղ համոզված եմ, որ Հայկ Փարիսիչը բավականին խորը վերլուծությունների ու կոնսուլտացիաների ու քննարկումների արդյունքում եկել է հետևությունների եւ կարծում եմ հենց այս որոշումը եթե որ չասենք կբերի այն մոտիվացիան առաջ երթին մեր համար բայց գոնե կլինի ինքը այդ մոտիվացիան առաջացնելու որ կարողանանք աշխատենք ու այդ բոլոր խնդիրների մեջ մենք մեր մասնակցությամբ կարողանանք մարդկանց անենք պայքարին այս կանալ շնորհակալություն ուրիշ ցանկացող կա խոսք ասելու ժողովուրդ չկա Հարգելի կուսակիցներ, ապօրինի արտակարգ դրության պայմաններում, երբ որ փաստորեն ապօրինի կարգով մտցվեց եւ անընդհատ շարունակվեց այդ արտակարգ դրությունը, մեր կուսակցությունը շարունակել է իր աշխատանքը, շարունակել է իր գործունեությունը ամենօրյա ռեժիմով եւ թեև դա ամենեթ փորձում էին մեզ խանգարել, մենք կարողացանք աշխատել այնպես, որ որևէ դադար չեղավ, կուսակցությունը անց էր կացնում մշտապես նախագահության նիստերը, կուսակցությունը անց էր կացնում կոնսուլտացիաներ մեր բարեկամ կուսակցությունների հետ, դա կլինեն ուրեմն թե ռեֆորմիստները, ազգային միաբանությունը, հանրապետական կուսակցությունը, համերաշխություն կուսակցությունը, ալյանս կուսակցությունը եւ այլն։ Մենք ունեցել ենք բազմաթիվ հանդիպումներ տարբեր հասարակական կազմակերպությունների ղեկավարների հետ, մշակութային գործիչների եւ ինչպես շատ ճիշտ ասաց մեր Գևորգ Մարգարյան, սա երկար կոնսուլտացիաների արդյունքում մենք եկել ենք այսօր կոնկրետ որոշումների, որը պետք է այսօր ընդունենք։ Պետք է ասեմ, որ այս ընթացքում մենք հանդես ենք եկել մեր խոսքով, հարցազրույցներ, որ ելույթներ հեռուստատեսությամբ, ընդ որում ոչ միայն մեր իրավունքի հեռուստատեսությամբ, այլ նաեւ այլ լրատվամիջոցներով։ Բնականաբար իրավունք թերթը տպագրվում էր կանոնավոր, որևէ խնդիր չծագեց եւ այստեղ պետք է նշենք մեր գլխավոր խմբագրի եւ տնօրենի աշխատանքը, որ կարելի ասել անհնարին պայմաններում, բայց երբ որ փակում էին կրպակները, փակում էին տպարանները, թույլ չէին տալիս որպեսզի ուրեմն նորմալ աշխատի աշխատակազմը, այդ ընթացքում թերթը կարողացավ մինչև վերջ եւ ամենականոնավոր ձևով տպագրվել եւ հասցնել մեր խոսքը, հասցնել մեր գաղափարախոսությունը մեր ընթերցողներին եւ մեր ընթերցողները ասեմ ձեզ շատ զանգեր եղան, շնորհակալական, որ դուք այդ ծանր պայմաններում, որ մենք մնում ենք տներում, մենք մեզ հասնում էր ձեր խոսքը, ձեր ուրեմն գաղափարը, ձեր քննադատությունը եւ մենք մեզ մենակ չէինք զգում եւ դա շատ ցանկալի արձագանք էր մեզ համար, որտեղ մենք իսկապես աշխատում ենք, որպեսզի մեր ընթերցողները կարողանային այդ ամենը տեսնել եւ լսել։ Այս ընթացքում այդ գործունեությունը իրավունքի կողմից չմնաց աննկատ, նաեւ այն ուժերի կողմից, ովքեր փորձում են հարձակվել մամուլի վրա, ազգային գաղափարախոսության վրա, ովքեր փորձում են հաշվի առդար տեսնել ազատ ուրեմն մեր խոսքի հանդեպ։ Իրավունքի դեմ սանձազերծեցին բազմաթիվ դատական եւ անգամ ուրեմն փորձեցին քրեական պրոցեսներ, քրեական հետապնդման պրոցեսներ բացել։ Եվ դրանք բոլորը իշխանությունների հետ կապված մարդիկ են կամ կազմակերպություններ են։ Ասեմ ձեզ, ազգային ժողովի, այս անօրինական ազգային ժողովի անօրինական պատգամավոր Հայկ Սարգսյանը դատական հայց է տվել իրավունքի դեմ։ Բադասյան նախարար կա այդպիսի, չգիտեմ ճանաչում եք թե չէ, այդ նախարարի հայրը հայց է տվել, ուրեմն այն ավանդավորները փորձեցին մեր վրա, ուրեմն ինչ ասես մամուլին մամուլում եւ այլ, մենք ստիպված պաշտպանելու նպատակով ինքներս փորձեցինք ուրեմն հակահարված տալ այդ ԼԳԲՏ-ների քարոզիչները հայց են ներկայացրել. Այսինքն եւ մի հայտարարակ կերպար կա Դանիել Լիոնիսյան, այս իշխանությունների գաղափարախոսական առանցքում է գտնվում, նաեւ փորձում է Հովանես Գալաջյանի հանդեպ ուրեմն բացել քրեական հետապնդում այն բանի համար, որ 3.5 տարի առաջ Գալաջյանը հոդված է գրել, որը ճշմարտություն է. Ճշմարտություն է այն Դանիել Լիոնիսյանի վերաբերյալ, ինչպես է նա հասցրել նրան, որ իր սեփական մոր հետ դանակով իրար խփեցին. Այսինքն դուք հասկանում եք, ում հետ գործ ունենք, ինչ կերպարների հետ գործ ունենք. Եվ այդ կերպարները փոխանակ ամաչեն, փոխանակ գլուխները կողքեն հողի տակ դուրս չգան, որ սեփական մոր հետ դանակ են իրար հետ խփում, կռվում. Այդ մարդիկ այսօր փորձում են քրեական հետապնդում կազմակերպել ճշմարտությունը ասելու համար. Ճշմարտությունը ասելու համար. Եվ այլն, այսպիսի ուրեմն հետապնդումների է ենթարկվում էր իրավունք թերթը, բայց դա նշանակում է, որ մենք շատ հզոր ենք, որովհետև հզորների դեմ են ամբողջ իշխանությունով վերկանում և սկսում կռիվ տալը, հետապնդելը, քաղաքական հետապնդումների ենթարկելը. Ուրեմն մենք անդիմության մեջ աշխատելու մեծ փորձ ունենք. Մենք մեր 31 տարի կուսակցությունը գործում, ընդամենը 6 տարի է, որ եղել ենք ղեկավարող դաշինքի մեջ. Մնացած բոլոր տարիները, մնացած բոլոր 25 տարի մենք եղել ենք ընդդիմություն. Եվ մենք շատ լավ գիտենք ընդդիմության մեջ աշխատելու ոճը, ձևը եւ հաղթելու տարբերակը. Պետք է ասեմ, որ մենք կարողացանք այս կորոնավիրուսային ժամանակաշրջանում անցկացնել մի քանի շատ հետաքրքիր նոր պրոյեկտներ. Մասնավորապես մենք անցկացրեցինք մեծ հայանական պատերազմում մեծ հաղթանակին նվիրված շատ հետաքրքիր ծրագիր մեր պապերի սխրանքը, եւ այդ ծրագիրը մեր բոլոր հարթակներով մենք ներկայացնում էինք. Հնարավորություն տվեցինք անկախ քաղաքական ընդդիմություն կլինի, իշխանություն կլինի, ով կլինի, եթե մարդը իր ապերի սխրանքով բարձենում է, անկախ նրանից այդ պապը կռվել է ռազմաճակատում, թե թիկունքում է կազմակերպել աշխատանքները եւ այլն, մենք հնարավորություն տվեցինք շատ-շատ մտավորականներ, քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ, նրանք ուրեմն ներկայացրեցին իրենց պապերի պատմությունը, դա տպագրվեց եւ շատ հետաքրքիր արձագանքներ ստացան. Ի դեպ, արձագանքներից մեկն էլ այն էր, որ մեր այսօրվա սկսած վարչապետից, որը չէին ուզում պատասխանել, հետո այնպես մի խճճված պատմություն պատմեցին իրենց պապու մասին, որ տենց չհասկացանք, քանի հոգի էին նույն անունով այդ գյուղում, որ նույն օրը գնացին, նույն օրը կորան եւ այլն. Մի խոսքով, ինչ-որ շատ խայտարակ մի պատմություններ այն մատնով, որ այդպես է չհասկացանք, ով ում հայրներ, ով ում պապներ. Իսկ երկու նախարար ասեցին, դուք ինչ գործ ունեք իմ պապու հետ։ Չեմ ասի, դա իմ ընտանիքի անձնական տվյալը։ Այսինքն թաքցնել իր սեփական պապու ճակատագիրը, դա գիտեք ինչ, դա շատ բանի մասին է խոսում. Այդ երկու նախարարները, այդ փառապանց, այս խունտայի ամենափառապանց նախարարները, մեկը առողջապահությունը, մեկը այս կրթություն մրթությունը, եւ ուրեմն այս պայմաններում մենք տեսնում ենք, որ ստեղծվել է մի իրավիճակ, երբ որ այս խունտան եկել է մի պահի, երբ որ ուրեմն փորձում են սահմանափակել մեր ժողովրդի բոլոր իրավունքները։ Կորոնավիրուսը դարձել են պատճառ, պատրվակ կամ չգիտեմ ինչ, եւ ուրեմն այս պայմաններում փորձում են այդ կորոնավիրուսային վիճակը օգտագործել իրենց համար։ Արդեն քանի ամիս է մարտ ամսից սկսած։ Ես չգիտեմ, արդյոք կա եւս մի իշխանություն աշխարհում, որ այսքան ամփույթ վերաբերվեր իր սեփական ժողովրդին, այսքան ամփույթ վերաբերվեր կորոնավիրուսի հետ կապված իրավիճակին եւ այդպիսի ծանր վիճակի մեջ դներ իր սեփական ժողովրդին։ Իսկ զբանը հիշում եք, երբ որ պետք է պայքարել կորոնավիրուսի դեմ, սկսեցին փոխանակ դանել, ասում էին դա հեշ, մենք դա կհաղթահարենք եւ զբաղված էին, թռչկոտում էին մարզերով, քաղաքներով, իրենց ագիտացիային անում, իրենց փորձում էին, ուրեմն այդ ագիտացիայի արդյունքում, ուրեմն անցկացնել իրենց խայտարակ հանրաքվեն։ Մենք այդ ամենը տեսել ենք, մենք այդ ամենը տեսել ենք, լսել ենք, եւ մեր աչքի առաջ էր, թե ոնց փոխանակ զբաղվեն երկրի եւ ժողովրդի առողջությամբ, այս մարդիկ ուրեմն փորձում էին խանգարել, փորձում էին խոչընդոտել, որպեսզի չիրականացվի այն գործողությունը, որը պետք է իրականացվեր։ Մինչ այդ նախարարը ինչ արեց, այդ խայտարակ նախարարը իր ուրեմն վարչապետով հեռացրեցին բոլոր փորձառու կադրերին առողջապահական ոլորտից, դրեցին իրենց սեփական դրածոներին, հետո սկսեցին փակել լավագույն հիվանդանոցները, ինչպես օրինակ այդ սպիդի կենտրոնը, ինչպես ասում են, այսինքն ձիավի այդ կենտրոնը, որը որ հենց պատրաստված է, նախապատրաստված բուժ հիմնարկներ, որպեսզի պայքարեն այդպիսի վարակների դեմ։ Դրանից հետո սկսեցին փակել ծնդատներ, այլ բուժհիմնարկներ, պոլիկլինիկաներ եւ այլ եւ այլ, այսինքն հարվածում էին առողջապահության համակարգին, հեռացնել լավագույն կադրերին, փակել լավագույն հիմնարկները, հարված հասցնել այն ուրեմն օջախներին, որը կարող էր դիմադրել կորոնավիրուսի տարածմանը։ Եվ գիտեք ինչ, դա զարմանալի չէ, որովհետեւ այն մարդը, այն խայտարակ անձնավորությունը, որ այսօր կոչվում է նախարար առողջապահության, նա եկել էր այստեղ իր գործունեությունը ինչն է, Գարդասիլը Հայաստան վերել։ Գարդասիլը, որի պատճառով շատ ու շատ հազարավոր մարդիկ բազմաթիվ երկրներում ստացել էին առողջությանը մեծ վնասներ։ Եվ իր գործը դա էր, նա այդ միջազգային մաֆիայի ներկայացուցիչ է։ Այդ միջազգային մաֆիայի ներկայացուցիչը պետք է քանդեր Հայաստանի առողջապահությունը։ Հասկանալի է դա եւ որևէ նորություն կամ անսպասելի քայլ այդտեղ չկա։ Հետո արդեն ամիսներած վերջերս ասում է ես ներողություն եմ խնդրում եւ այլ եւ այլն իմ կատարած սխալների համար։ Այդ ներողություն խնդրելը չի է, 1000 հոգի մարդ կորոնավիրուսից Հայաստանում մահացել է։ Հայաստանը հայտնվել է կորոնավիրուսի տեսանկյունից ուրեմն աշխարհի ամենատաս վատագույն երկրների շարքում։ Հայաստանի տնտեսությունը քայքայվել է։ Երկրի ուրեմն սոցիալ-տնտեսական վիճակը սարսափելի է։ Այսինքն եւ մի հատ ներողություն, ընդամենը ներողություն, այդ մարդը պետք է կրի քրեական պատասխանատվություն իր արարքների համար։ Ինչ ներողության մասին է խոսքը։ Բայց այն անգամ աշխատանքից չեն հեռացել, անգամ մի հատ նկատողություն չեն տվել, որովհետև այդ գործողությունը հասկանալի է, որ այս իշխանության ոչի մեջ է, այս իշխանության ոչը դա է, և ես խիստ կասկածում եմ, որ դա միտումնավոր գործողություն չէր, 2000 մարդ Հայաստանը կորցրեց այդ պատճառով, 1000 հոգին անմիջապես կորոնավիրուսից, որ հսկայական թիվ է, և եւս 1000 հոգի այն մարդիկ էին, ովքեր չկարողացան այլ հիվանդություններ իրենց ունենալով, չկարողացան ստանալ որևէ նորմալ առողջապահական աջակցություն։ Հիվանդանոցները լցված էին, բժիշկները զբաղված էին եւ եւս 1000 հոգի մարդ, ասենք սիրտանոթային հիվանդություններից կամ այն հիվանդություններից չստացան ժամանակին բուժ օգնություն եւ այդ պատճառով մահացավ նախորդ տարվա համեմատ 2000 մարդ ավելի։ Այսօր փաստ է, որ շատ ու շատ մարդիկ, ովքեր հիվանդացան այդ կորոնավիրուսով, չստացան բուժ օգնություն։ Շատերին ուղարկում էին տուն բուժվելու, շատերին ընդհանրապես որևէ աջակցություն չէր տրվում մի թեստը արժեր 25-30 հազար դրամ թեստի հետ միասին անում էին այլ գործողություններ այսինքն մարդը որը կասկածում էր պետք է 60 հազար դրամ տար որպեսզի ուրեմն իր առողջության վերաբերյալ ստանար որևէ պատկերացում մարդկանց դրել են փող ստեղծելու փող սարքելու մի հատ գործիքի տեղ դու պատկերացնու ինչ հսկայական գումարներ ստեցին շրջանառվել այդ կորոնավիրուսի անվանտակ ինչ որ ֆոնդեր ստեղծեցին որոնց ծախսերը մենք չիմացանք պետական բյուջեից ինչ որ ծախսեր արեցին ուր գնաց այդ ծախսերը հասարակությունը չգիտի այսքան մարդուց այսքան գումար հավաքելը Էլ տեստը վճարովի, էլ չգիտեմ ինչ անալիզը վճարովի եւ այլն։ Ուր են այդ գումարները։ Ուր հասան դրանք։ Այսինքն հսկայական փողեր քերթվեցին, այստեղ կարելի է այդ խոսքը ասել ժողովրդից։ Հսկայական գումարներ քերթվեցին այդ տուգանքների ձևով, այդ ուրեմն դիմակ եւ այլն։ Հատուկ դրության պայմանների, արտակարգ դրության պայմանները չկատարել եւ այլն։ Հսկայական միլիոնավոր, հարյուրավոր միլիոններ Ուր գնացին այդ գումարները, ուր կորան, ինչի մեր ժողովուրդը ոչ մի բան չստացավ, ինչի ժողովուրդը մնաց անպաշտպան, մենակ այդ վիրուսի դեմ։ Ում է պետք այդպիսի իշխանություն, որը որ ժողովրդին որևէ ձևով չի աջակցում։ Ծանր դժվարին պայմաններում։ Այս հարցերն է, որ մենք պետք է այսօր քննարկենք եւ հասկանանք, արդյոք մեզ այդպիսի իշխանություն Պետք է իրանք իրավունք ունեն շարունակել իրենց կոչել նախարարներ, վարչապետ եւ այլն։ Հաջորդ հարցը։ Մենք ավանդաբար մշտապես 31 տարի պայքարել ենք ազգային արժեքների պահպանման համար։ Եղել են ժամանակներ, երբ որ նահանջ է եղել, եղել են ժամանակներ, երբ որ ավելի բարվոք է եղել վիճակը, բայց այսպիսի խայտարակ հակազգային, հակահայկական իշխանություն Հայաստանի ոչ միայն վերջի 30 տարիների ընթացքում, ոչ միայն դրան գումարած սովետական Հայաստանի ժամանակահատվածում չի եղել։ Պատմության տարերի խորքը մտնում ես, արևելյան Հայաստանում նման բան չես կարողանում գտնել, որ եկեղեցին հետապնդվի Լեզուն հետապնդվի, պատմությունը հետապնդվի, ամեն ինչ հայկականը, ամեն ինչ ավանդականը խորթ է այս իշխանությունների համար, ոչ միայն խորթ է, նրանց համար տհաճ է, նրանց համար դա վտանգ է։ Եվ ամենակարևորը, որ այս իշխանությունը վերջերս Լարիսա Մինասյանը լավ ասեց Այս Սորոսի ֆոնդի ղեկավարը տեղական։ Ասես մենք ինչ էինք աջակցում, նախ խոստովանեց որ աջակցում էին։ Մենք ինչ էինք աջակցում, որովհետև Նիկոլը եւ նրա նմանները բերում էին իրենց արժեքները։ Սորոսի արժեքները բերեցին Հայաստան։ Դա մենք չենք ասում։ Դա ասում է Սորոսի ղեկավարը։ Սորոսի արժեքները բերեցին Հայաստան։ Այս հեղափոխություն կոչեցյալը, իսկ իրականում դա նարնջագույն հեղաշրջում էր, դա սորոսականներին եւ սորոսականների արժեքները Հայաստան բերելն է։ Սորոսականների արժեքները դա հակազգային են, հակահայկական են։ Դա պրոթուրքական են։ Հիմա իրանք իրանց բերանով խոստովանեցին, որ իրենք են սորոսականներն են բերել այս ամեն ինչը։ Սորոսականներն են աջակցել եւ Նիկոլականները դա իրականում սորոսականներ են, որոնք Սորոսի գաղափարները, գաղափարախոսությունը, արժեքային համակարգը բերեցին, կապեցին մեր ժողովրդի վրա։ Եվ դա է պատճառը, որ Հայաստանի սորոսական օկուպացիայի ժամանակ, երբ որ իրանք մտցրեցին, սա իրականում օկուպացիա է, ժողովուրդ, օկուպացիա է, սորոսականների օկուպացիա, եւ իրանք մտցրեցին արտակարգ դրություն Հատուկ այդ դրության ժամանակ ծածուկ, առանց քննարկումների, առանց ինչ-որ բանի անցկացրեցին են մանկապղծության կոնվենցիան։ Դուք հիշում եք, որ մարդիկ զբաղված էին այդ կորոնավիրուսի խնդիրներով, մեկ էլ հոպ մնացան, որ այդ Լանզարոտեի կոնվենցիան ընդունել է ազգային ժողովը։ Ya da pastı. Ընդունելուց հետո արդեն մտնում են դասագրքեր այդ մանկապարտության թեմաները ինչ որ ամբողջ օրը խոսում են մարմնի մասին հասկացանք դուք այդ փողոցից եք եկել մտել հասկացանք ձեր ուշք ու միտքը դա է բայց ասինքն մի քիչ գոնե համաչեք ձեր էությունը ցույց եք տալիս երեխան պետք է իր մարմինն իմանա չգիտեմ ինչ եւ այլ եւ այլ եւ այլ այս խոսքով Հայաստանի սորոսական օկուպացիոն իշխանությունները պատրաստում են ընդունել եւս մի շարք հակահայկական օրենքներ, որոնք ուղղված են լինելու հայ եկեղեցու, հայ ընտանիքի, հայ կնոջ եւ արդյունքում հայ հասարակության դեմ։ Եվ մենք պայքարում ենք, որպեսզի այդ բանը չլինի։ Այս պայմաններով, երբ որ Հայաստանը շատ վատ սոցիալ-տնտեսական պայմաններում է հայտնվել, միակ փրկությունը դա հայկականությունն է։ Որ մեր ժողովրդին կարող է այստեղ պահել։ Հակառակ դեպքում, եթե այստեղ պետք է լինի ստանդարտ մի վիճակ, ստանդարտ սորոսական վիճակ, ոչ ազգ, ոչ հայրենիք, ոչ հարազատություն, ոչ հայկական ավանդույթներ, ոչ հայկական արժեհամակարգ, այդ դեպքում ի՞նչ տարբերություն, այստեղ թե չգիտեմ, ասենք մեկ այլ եվրոպական կամ չգիտեմ ինչ երկրում։ Այդ դեպքում միակ տարբերությունը մնում է սոցիալ-տնտեսական մակարդակը, իսկ այստեղ Հայաստանը խիստ զիջում է շատ-շատ երկրներին։ Ասեցի, մենակ կորոնավիրուսի բանով մենք ցուցանիշով հայտնվել ենք աշխարհի 10 պետություն, վատագույն 10 պետությունների շարքում։ Հենց հայկականության դեմ է ուղղված այս իշխանությունների պայքարը։ Ոչնչացնել ամեն ինչ հայկականը։ Հիմա նայեք, մենք մոտենում ենք անկախության տոնին։ Եվ մեր կուսակցությունը անկախության հիմքերում է կանգնած։ Մեր կուսակցությունը այն կուսակցությունն է, որը մեր երկրի անկախությունը իր քրտնաջան աշխատանքով, իր քրտնաջան նվիրումով, իր անձնազոհությամբ մենք մասնակցել ենք մեր երկրի անկախության ստեղծմանը։ Մենք եղել ենք անկախության հռչակագրի համահեղինակ։ Մենք եղել ենք Անկախության համար բվող պայքարի մասնակից։ Եվ այսօր մենք տեսնում ենք, որ մեր անկախությունը զրկում է էությունից։ Այսինքն դրոշը կա, անունը կա, բայց ամանումը չկա։ Եթե անկախությունը նա է, որ դու ինքդ քո ազգի պատմությունը վերազացում, ասենք ինչ որ մի անազգ վիճակի։ Եթե դու անկախությունը այն է, որ դու ասում ես մեր եկեղեցին մենք չպետք է տարբերակենք աղանդներից, աղանդները պետք է տեղ ունենան մեզ մոտ։ Եթե անկախությունը այն է, որ պետք է ասենք, որ հայոց լեզուն չպետք է անցնեն բուհերում, հայոց պատմությունը դպրոցներում, հայոց եկեղեցու պատմությունը դպրոցներում եւ այլն։ Գիտեք ինչ, այդպիսի անկախություն մենք դրա մասին չենք երազում։ Եվ դա անկախություն չէ, դա բուտաֆորիա է, դա կաղապար է։ Մեջը էությունը փտած։ Եվ այդ փտացնողները դա սորոսականներն են։ Ինքնիշխանությունը, ազգի ինքնիշխանությունը, սեփական ինքնությունը պահելու մեջ է։ Եթե դու սեփական ինքնությունը չես պահում, դու անկախ չես, ինքնուրույն չես, զուվերեն չես։ Հետևաբար սրանք նաև փչացնում են այնպիսի սուր գաղափար, ինչպիսին անկախությունն է։ Ոչնչացնում են այդ գաղափարը։ Եվ գիտեք 100 տարի առաջ այս օրերին մենք պատահական չէ որ հավաքվել ենք այսօր 100 տարի ուղիղ 100 տարի առաջ այս օրերին սկսվեց երկրորդ հայ-թուրքական պատերազմը։ Թուրքական բանակը անցավ հարձակման, որի արդյունքում ամիսներ շարունակ ուրեմն գրոհելով գրավեց Կարսը, Սուրմալուն, այլ մեր քաղաքները, Սարիղամիշը եւ Օլթին եւ հասավ Ալեքսանդրոպոլ, գրավեց Ալեքսանդրոպոլը, մենք ունեցանք բազմաթիվ կորուստներ եւ վերջը այդ ամենը ավարտվեց Ալեքսանդրոպոլի կապիտուլյացիոն պայմանագրով, որտեղ Հայաստանը կապիտուլյացիայի ենթարկվեց, զրկվեց իր տարածքների հսկայական մասից եւ որևէ ինքնուրույնությունից։ Այսինքն Թուրքիան դարձավ Հայաստանի տերը ըստ Ալեքսանդրոպոլի պայմանագրի։ Ինչու դա տեղի ունեցավ։ Դա տեղի ունեցավ, որովհետև ազգայինը սկսեցին հանել մեջտեղից, Ասկսեցին իշխանությունները չհասկանալ քաղաքական իրավիճակը, չհասկանալ աշխարհական իրավիճակը եւ այլն։ Բայց թուրքերի ուզածը այն էր, որ մենք այստեղ կործանվենք։ Որ մնա Հայաստան աշխարհագրական անունը, բայց նա չունենա ազգային իմաստ, նա չունենա քաղաքական ուրեմն հնչողություն եւ այլն։ Մնա աշխարհագրական մի տարած կոչվի Հայաստան։ Եվ այդտեղ ապրեն մարդիկ, կարևոր չէ արդեն այդ մարդկանց ազգային պատկանելությունը, կարևոր այդ մարդկանց մտածելակերպը։ Այդ մարդիկ պետք է ծառային Թուրքիայի շահին, Թուրքիայի ուրեմն բարգավաճմանը։ Սա էր Թուրքիայի նպատակը։ Հիմա այսօր 100 տարի անց, առանց հարձակումների, առանց գրոհների, առանց պատերազմների, մենք Հայաստանը դարձնում ենք այդպիսին, ինչպիսին երազում են թուրքերը։ Այսինքն այսօրվա իշխանությունը կարելի անվանել ոչ միայն օկուպացիոն, այլ սորոսական եւ թուրքապաշտ օկուպացիոն իշխանություն։ Արցախի վերաբերյալ թվում է, որ կարծես թե մի փոքր սարել է այդ բանակցային ընթացքը, այդպես չէ։ Բանակցային ընթացքը կրում է շատ վտանգավոր ուղղություն։ Այդ ուղղությունը այն է, որ բանակցությունների շրջանառության մեջ բերեցին Ադրբեջանի, Ղարաբաղի Ադրբեջանի համայնք հասկացողությունը եւ այս իշխանությունները դա ընդունեցին, սկսեցին դրա վերաբերյալ խոսել։ Սկսեցին խոսել տարածքներ զիջենք, էս անենք, այն անենք, այն անենք։ Ուրեմն մենք կտրուկ դեմ ենք, որպեսզի միակողմանի անարդյունավետ եւ անիմաստ զիջումների արդյունքում մենք կորցնենք այն, ինչը որ մեր կուսակցությունը այդ թվում պայքարել ենք, հասել ենք, հաղթել ենք եւ այլն։ Մենք կտրականապես դեմ ենք այդպիսի ուրեմն կեղծ բանակցություններին։ Իհարկե պետք են բանակցություններ, մենք դեմ չենք դրան։ Իհարկե պետք են փոխզիջումներ, բայց երբ որ մեր իշխանությունները ընդունելով, որ կա ադրբեջանցիների համայնք Ղարաբաղում, չեն ասում բա մեր Գետաշենի համայնքի դեպքում ինչ եղավ, բա մեր Շահումյանի համայնքը ինչ եղավ, բա մեր Դաշկեսանի համայնքները ինչ եղան, բա մեր Գանձակի համայնքը, հայ համայնքը ինչ եղավ, այդ ինչի չեն խոսում դրա մասին։ Երբ որ խոսում են փախստականների վերադարձ, ադրբեջանցի փախստականների վերադարձ, բա մեր փախստականների վերադարձի մասին ինչի չեն խոսում։ Երբ որ խոսում են տարածքների մասին, ինչի չեն խոսում, որ ամբողջ Դաշտային Ղարաբաղը, Գետաշենը, հենց Հայաստանի Հանրապետության սովետական Հայաստանի մեջ մտող Արցվաշենը, Ղարաբաղի Մարտունի, Մարտակերտ շրջանի բազմաթիվ գյուղեր այսօր գտնվում են ադրբեջանական օկուպացիայի տակ։ Բերանները ջուր են առել։ Գիտեք ինչ, նաև անգրագետ են։ Ես վերջերս այսպես նայում եմ նրանց։ Նրանք անգրագետ են, նրանք չգիտեն այդ բաները։ Նրանք դրանով չեն անցել, նրանք եղել են ժամանակ փողոցներում թափթփված, բարերում, գիշերային ակումբներում։ Մեկ է Սորոսի փողերն էին Մարսում։ Նրանք չգիտեն պարզապես ինչ է նշանակում Ղարաբաղի բանակցային պրոցես։ Մեր կուսակցությունը, դուք գիտեք, 6 տարի ես մասնակցել եմ Ղարաբաղի բանակցային պրոցեսին։ Դա շատ գիտելիքներ, մեծ գիտելիքներ, ճկունություն, քաղաքական միտք պահանջող գործընթաց է։ Հիմա եկել են մարդիկ ասում են մենք ուզում ենք բանակցենք։ Ախր դու ո՞վ ես որ բանակցես։ Կամ քեզ ո՞վ է մարդու տեղ դնում միջազգային ասպարեզում։ Մարդու տեղ դնող չկա։ Ինչ վերաբերում է մեր առաջարկներին, ապա Ղարաբաղի հարցը հենց այսպես, ասենք մենակ բանակցելով չես կարող լուծես, որտեղ ադրբեջանցիները ասում են մերն է, մենք էլ դրան երբեք չենք համաձայնվել։ Մեր հայ ժողովուրդը դրան երբեք չի համաձայնվել։ Այսինքն մեր երկիրը պետք է արդեն դուրս գա միջազգային մակարդակում նորանոր առաջարկություններով, որտեղ մենակ Ղարաբաղի հարցը չի, նմանատիպ հարցեր կա, Ղրիմը, նմանատիպ հարցեր կան, չգիտեմ, այլ հարցեր, Կոսովոն, չգիտեմ, եւ այլն, եւ պետք է ստեղծել ամբողջ նոր եվրոպական անվտանգության համակարգ, որտեղ նման հարցերին վերաբերյալ ազգերի ինքնորոշման եւ այլ միջազգային իրավունքների հիման վրա կլինեն նույնատիպ լուծումներ, խաղաղ, արդար եւ հիմնված ազգերի ժողովուրդների ինքնորոշման վրա։ Արդյոք կարող է այս իշխանությունը նման առաջարկություններով հանդես գալ, իհարկե ոչ։ Նրանց ոչ գրագիտությունը, ոչ խելքը չի հերիքում, այս դեղնակտուցների իշխանության, անգրագետների իշխանության խելքը չի հերիքում նման լուրջ ծրագրեր իրականացնելու համար։ Եվ հաջորդ հարցը, որ ես ուզում ձեզ խոսել, դա այն հասարակական կազմակերպություններն են, ովքեր արտասահմանյան կեղտոտ փողերով փորձում են խառնվել Հայաստանի ներքաղաքական իրավիճակին։ Առաջին հերթին դա Սորոսի ֆոնդն է։ Այդ Սորոսի ֆոնդը Հայաստանում պետք է փակվի, պետք է արգելվի։ Եվ դրա նման մի շարք կազմակերպություններ, ովքեր տարածում են այստեղ այլանդակություն, այլասեռություն, վուլգար ֆեմինիզմ, այդ կազմակերպությունները պետք է չկարողանան քայքայել մեր հասարակությունը, ինչպես նաև անդները, տոտալիտար անդները, որոնք փորձում են հայ առաքելական եկեղեցին դուրս մղել մեր հասարակության կյանքից։ Եվ մեր մտքերից, և մեր սրտերից, և մեր հոգիներից։ Իհարկե կլինեն որոնոցներ, ինչպես փակենք այս կազմակերպությունը, չէ՞ որ Սորոսը և այլն, այնպես ինչպես փակեցին շատ ու շատ երկրներ, այդ թվում եվրոպական։ Եթե կա կազմակերպություն, որը ուղղակի վնասում է մեր ազգային անվտանգությանը, նա պետք է փակվի։ Եվ այդ Սորոսականները նաև պետք է դուրս վռնդվեն պետական բոլոր ապարատներից։ Պետք է նաև, եթե Սորոսը շփվել է, Սորոսի գաղափարախոսությունը անց է կացրել քաղաքական կամ տնտեսական կամ հասարակական կյանքի մեջ, ուրեմն այդպիսի մարդիկ պետական կառավարման մեջ չպետք է լինեն։ Մի քանի խոսք արտաքին քաղաքականության մասին։ Դուք տեսաք, որ այս իշխանությունները պարզապես տապալեցին արտաքին քաղաքականությունը։ Ոչ մի ուղղությամբ։ ԱՊՀ-ի, ԵԱՏՄ-ի հետ քայքայեցին, ՀԱՊԿ-ի հետ խայտարակ եղան Խաչատուրովի պատմությունը։ Եվ ընդհանրապես, ուրեմն, բաց Ռուսաստանի հետ հարաբերությունները իջեցրեցին շատ ոչ վստահելի մակարդակի վրա, երբ որ մեզ ոչ մեն չեն վստահում, լուրջ չեն ընդունում։ Ամբողջ պրոբլեմը դա է, լուրջ չեն ընդունում այլևս։ Նույնը Միացյալ Նահանգներ, նույնը եվրոպական երկրներ, նույնը արաբական աշխարհ եւ այլ եւ այլ եւ այլ։ Այսինքն պետք է լինի լուրջ իշխանություն, գործունակ, ծրագրեր դնող եւ լուծող իշխանություն, ժողովրդի վստահություն ունեցող իշխանություն, միջազգային խաղի կանոնները պահպանող իշխանություն, որը կողքով լուրջ մստեն հաշվի։ Այս իշխանությունը տեսնում եք, որ տապալել է ամեն ինչ։ Եվ իհարկե մենք այստեղ ունենք մեր առաջարկությունները։ Մենք գտնում ենք, որ աշխարհը այսօր դարձել է երբ բևեռ։ Մի բևեռը դա այն ուժերն են, ազգային պահպանողական ուժերն են, ովքեր այսօր կողմնակից են ազգային զարգացման, կողմնակից են սուվերեն պետությունների, և մյուս այլ բևեռ դա գլոբալիստներն են, լիբերալներն են, սորոսականներն են, ովքեր ուզում են ստեղծել այսպես ասած համաշխարհային կառավարում և համաշխարհային կառավարման տակ առնել բոլոր երկրներին և բոլոր ազգերին, դարձնելով իրենց ստրուկը։ Այսօր այն ուժերը, ովքեր դիմադրում են այդ գլոբալիստներին, սորոսականներին, դա իհարկե առաջնահերթ դա Ռուսաստանն է, դա նաև Չինաստանն է։ Դուք տեսնում եք Միացյալ Նահանգներում գնում է պայքար, որը որ շատ լուրջ պայքար է այդ երկու թևերի ներկայացուցիչների հետ մինչև և ով կհաղթի գերեվանոյեմբերին։ Եվ այս պարագայում իհարկե Թուրքիայի վտանգը էլ ավելի է զարգանում, որ թուրքերը պատրաստում են ընդլայնել իրենց և քաղաքական, և տնտեսական, և անգամ տարածքային հնարավորությունները։ Եվ Հայաստանը իհարկե պետք է այս պայմաններում միանշանակ և շատ հստակ զարգացնի հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Զարգացնի և ոչ միայն տնտեսականը ԵԱՏՄ-ի շրջանակներում, ի դեպ մենք չենք օգտվում այն հսկայական հնարավորություններից, որ տալիս է ԵԱՏՄ-ն մեզ համար։ Չենք օգտվում, որտեղ չգիտենք ինչպես տան, այսինքն իրանք չգիտեն, մենք գիտենք։ Չէ, պետք է զարգացնել ռազմական դաշինքը ՀԱՊԿ-ի շրջանակներում և ուրեմն պետք է ստեղծել նաև քաղաքական միություն հանդես գալով միասնական ձևով բոլոր հարցերում, և Հայաստան այդտեղից կունենա այն շահը, որ այսօր չի կարողանում ստանալ անգամ այն կառույցներից, որտեղ գտնվում է։ Գիտեք ինչ, ժամանակները, ամեն ժամանակ ունի իր նախընտրելի ուղղությունը։ Ժամանակ կար, երբ որ պետք էր անցկացնել կոմպլեմենտար քաղաքականություն։ Այդպես էր դասավորությունը աշխարհում, այդպիսին էին փոխհարաբերությունները գերտերությունների միջև։ Ժամանակ կար, երբ որ պետք էր անցկացնել Եվ-Եվի քաղաքականություն, Եվ Ռուսաստան, Եվ Եվրամիություն ասենք։ Այսօր ժամանակը այլ է, այսօր Եվ-Եվը արդեն չի աշխատում։ Եվրամիություն այսօր ինքը օգնության և աջակցության կարիք ունի, որովհետև այդտեղ նույնպես խառնվել են իրար սորոսականները, ազգայնականները, ինքնիշխանության կողմնակիցները, գլոբալիստները եւ այլն։ Այդտեղ ներսից է պայքար գնում։ Իրենք չգիտեն, Միացյալ Նահանգները իրենց հետ կհամագործակցի, թե չի համագործակցի, ՆԱՏՕ-ն կմնա, թե կլուծարվի, համագործակցի Ռուսաստանը, թե չհամագործակցի։ Այս պայմաններում մենք պետք է շատ հստակ, շատ հստակ դիրքորոշում հայտնենք, աջակցել այն կապերին, որոնք ստեղծվել են Ռուսաստանի հետ, սերտացնել դրանք եւ դարձնել միանշանակ, միանշանակ։ Այս տեսակետից կարևոր է նաև, որ Հայաստանը ոչ միայն քվեարկելու ժամանակ մակում կամ միջազգային ասպարեզներում փորձի աջակցել Ղրիմի խնդրին, այլ մենք պետք է ճանաչենք պաշտոնապես Ղրիմի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Եթե մենք ուզում ենք, որ ասենք ուրիշ երկրները մեզ ձեռ մեկնեն, բայց ինչի՞ չենք մենք ձեռ մեկնում։ Ինչի՞ մենք չենք ասում, այ մենք պաշտոնապես ճանաչում ենք Ղրիմի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Դուք էլ ճանաչեք Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, շատ լավ է։ Թեև Ռուսաստանը լինելով Մինսկի խմբի համանախագահ եւ այդտեղ ճանաչելով Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը արդեն իր քայլը արել է։ Մենք էլ մերը պետք է անենք։ Բայց միաժամանակ մենք պետք է զարգացնենք շատ կարևոր երկրների հետ մեր հարաբերությունները։ Շատ կարևոր երկրներից ես կշեշտեի Ղազախստանը։ Ղազախստանը, որը որ թուրքական աշխարհի 6 պետություններից մեկն է։ Իր պոտենցիալով երկրորդը Թուրքիայից հետո։ Եվ այսօր մենք ունենք բարեկամական հարաբերություններ։ ԵԱՏՄ-ի մեջ ենք, ՀԱՊԿ-ի մեջ ենք այդ պետության հետ, բայց քաղաքական Քաղաքական, դիվանագիտական հարաբերությունները չեն զարգանում այն աստիճանի, որ պետք է, որպեսզի մենք այդ աշխարհի հետ կամուրջներ գցենք եւ Թուրքիա եւ Ադրբեջանի հարցակողական քաղաքականությունը, ասենք մենք կարողանանք դեմը դնել, ասենք Ղազախստանի հետ հարաբերությունները, Ղրղստանի, Ուզբեկստանի, հա։ Այդ կարևոր խնդիր է, որը այսօր չի կատարվում։ Հիմա մի քանի բառ կոռուպցիայի մասին։ Նայեք, մենք 30 տարի ինքներս ոչ մի անգամ ոչ մի կոռուպցիայի մեջ չենք եղել։ Դրա համար շատ 25 տարի եղել ենք ընդդիմության մեջ, երբ որ եղել ենք իշխանության մեջ այդ 6 տարին, նույնպես ուրեմն որևէ գործադիր, ասենք պաշտոն կամ բան մենք երբեք չենք ունեցել։ Մենք չենք ունեցել պաշտոններ, այնպիսի պաշտոններ, որտեղ ասում են այստեղ ինչ որ բան վերցնում են, այստեղ թալանում են, այստեղ բան։ Մեր կուսակցությունը միշտ եղել է մաքուր, ինչպես մեզ ասում է մաքուր ձեռքերի կուսակցություն, այդպես էլ եղել է։ Բնականաբար մենք շահագրգռված ենք, որ սկսած 90 թվականից այդ բոլոր թալանչիները, եթե կան, թող պատասխան տան։ Մենք ոչ մեկին ոչ ծածկում ենք, ոչ սիրում ենք, ոչ գիտեմ, հատուկ ատում ենք եւ այլ եւ այլ։ 90 թվականից ՀՇ-ի օրվանից սկսվեց երկրի թալանը։ Եվ ամենամեծ թալանը եղել է ՀՇ-ի օրոք։ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, որը Նիկոլի քաղաքական հայրիկն է։ Հոգևոր հայրիկը։ Եվ նայեք ինչ է ստացվում, բայց այսօր կոռուպցիան էլ ավելի է ծաղկում։ Այսօր կոռուպցիան ուղղակի այն որ ասում են նախկինում կար համակարգված կոռուպցիա, այդպես համակարգված կոռուպցիայի մասին այսօր ոչ մեկ չի խոսում։ Որտեղ չես կարող ապացուցել, որ կար համակարգված կոռուպցիա։ Գոնե մինչև օրս չեմ ասում դատավարժ չկա։ 2.5 տարի էս փողոցայինները եկել են, հասել են, բա իշխանություն 2.5 տարվա մեջ միա դատավարժ չկա, որ ասեն այս մեկը համակարգված կոռուպցիա է եղել։ Նույնիսկ չկա խոսք, թե համակարգված կոռուպցիան որն է։ Այսինքն ինչ համակարգ էր, ով էր այդ համակարգում, այդ համակարգը ոնց էր աշխատում եւ այլն։ Այդպես էլ դրա մասին, բայց մենք այսօր կարող ենք խոսել համակարգված կոռուպցիայի մասին այսօր։ Օրինակ սիգարետի գործը։ Դա չի կարող լինել, չի լինել համակարգված կոռուպցիա։ Չես կարող վերցնել արտակարգ դրության պայմաններում, երբ որ ինքնաթիռները ընդհանրապես չեն թռնում, նստել, ուրեմն լցնել ամբողջը սիգարետով մաքսանենք եւ Հայաստանից տանել Ռուսաստան, այն էլ 5 անգամ։ Այս է համակարգված կոռուպցիան։ Իսկ Նիկոլը վերանը ջուր առել, չի կարողանում բացատրել, լավ, այն գեր, մի հատ բացատրի գոնե։ Այդ սիգարետները մի քանի ինքնաթիռ բաղոց գնացին հասան այնտեղ։ Մետաղի ջարդոնի գործը համակարգված կոռուպցիա է։ Այո, պարգևավճարն է, բա ի՞նչ է։ Դա սովորական, էլեմենտար, ընդ որում շատ տրիվիալ, պրիմիտիվ։ Փողը տուր աշխատողներին շատ տուր, իրենք քեզ ծառայեն։ Այդ ինչի են ժամանակ քաղաքապետարանի աշխատողները պրեմիաները այդ աստղաբաշխական թվերով չէին ստանում։ Պատգամավորներ, ես եղել եմ պատգամավոր 15 տարի։ Ստանում ենք սովորական մեր աշխատավարձը, երևի 15 տարվա մեջ 3 անգամ պրեմիա ստացած լինում թե չլինեմ։ Հասկանում եք։ Այսինքն սա սովորական համակարգային կոռուպցիա է։ Սա երկրի միջոցների եւ հնարավորությունների թալան է, սա բյուջեի թալան է, սա ժողովրդի կաշվից հանում են, որպեսզի իրենք իրենց գրպանները դնեն։ Այդպես որ կոռուպցիայի մասին ավելավ նրանք չխոսեն, ասեմ ավելին, որ կա քաղաքական կոռուպցիա, որը շատ ավելի վտանգավոր է։ Այդ քաղաքական կոռուպցիան այն է, երբ որ արտասահմանից փողեր են տալիս այս կամ այն քաղաքական գործչին, որ նա կատարի այս կամ այն քաղաքական պատվերը։ Եվ այսօրվա իշխանության մեջ մեծամասնություն հենց այդպիսին են, որոնք ստացել էին փողեր, մեծ փողեր, հսկայական փողեր, իսկ պատվերը հետևյալն էր՝ քանդել Հայաստանը։ Տնտեսական վիճակը դուք ինքներդ նոր ստեղ ներկայացրեցիք, ձեր մարզերում կատաստրոֆիկ է, քաղաքներում կատաստրոֆիկ է, մայրաքաղաքում, որը քիչ թե շատ ավելի շատ փող է ֆռում, բայց բոլոր դեպքերում մարդկանց մեծամասնությունը գտնվում է շատ ծանր սոցիալական վիճակում։ Այն լոզունգները, որոնցով եկան այս փողոցայինները, այդ լոզունգներից ոչ մեկը իրականություն չդարձավ։ 3000-ով բարձրացնել թոշակը, հա, ամեն 5 տարի, ամեն 3 տարի այդ թոշակը 3000-ով, 5000-ով բարձրանում էր միշտ։ Եթե 1993-4 թվականներին Հայաստանը միջին աշխատավարձը եղել է $3 էր, դա հիշում եք։ Դա այսինքն աստիճանաբար բարձրանում էր։ Հիմա 3000-ը բարձրանալու համար ամբողջ երկիրը իրար խառնեցին։ Ստացվում է ոչ մի լոզունգ, ոչ մի խոստում չի կատարվել։ Սուտասանների իշխանություն։ Սուտասաններ։ Շայկա։ Եվ այդ սուտասանների շատ ճիշտ եք ասում, Շայկա այսօր թելադրում է, թե այս տանջված, կեղեքված ժողովուրդը, ինչպես ուրեմն գնացեք աջ, գնացեք ձախ եւ այլն։ Ոչ մի բանով չօգնեցին։ Ոչ մի այսքան մարդիկ տուժեցին, այսքան ոլորտներ տուժեցին, այսքան տներ կորցրեցին իրենց եկամուտները, այսքան օջախներ քանդվեցին, մի բանով այս իշխանությունները չօգնեցին, ոչ սոցիալական, ոչ տնտեսական, ոչ ծրագրային։ Գրեթե չեմ ճանաչում մարդկանց, որ ասեն, գիտեք ինչ, այ ես այսքան ժամանակ չեմ աշխատել, հետո իմ աշխատավարձը ինձ փոխհատուցեցին, իմ գործը դրեցին, ասենք հարկերից ազատեցին, կամ ես վերցրել եմ վարկ բանկից, այդ վարկի տոկոսներից ազատեցին։ Թողել են մարդկանց մեն-մենակ կորոնավիրուսի դեմ, տնտեսական դժվարությունների դեմ, բանկերի դեմ, ծրա դեմ։ Այսինքն ասում են ոնց ուզում ես ապրի, կարա ապրի, չես կարա մեռի։ Կան թող գնա։ Մեր մնոյի նման հայրենասեր մարդ երևի 10,000-ից մեկը լինի։ Բայց ցավ չի որ մնոն այսօր ասում տունս ծախել են թողնում գնամ, հենց առաջին ինքնաթիռը լինի։ Աշոտը եկել է էլի պապական, այսպես ասած, հայրենասեր տղեկ են։ Մեր Աշոտի հորն ենք ճանաչել որպես մեր կուսակցության լավագույն ներկայացուցիչ հայրենասեր։ այսօր ստիպած գնում արտասահման, որպեսզի ընտանիքը պահի, ո՞նց պետք է լինի դա։ Իսկ իրանք տներ են առնում, հողեր են առնում, գործարաններ են առնում, խանութներ են առնում, ռեստորաններ են առնում, այն փողոցից եկած, այն չափրախները, որ բան չունեն, բաներ ծակեր, չփլախ եկան նստան այնտեղ, տեսեք ինչ են դարը։ Դրա համար գիտեք ինչ ասում են, լավատեսած մարդու հետ գործ ունես, կասես չփլախ մարդու հետ, այդ լավ խոսք է։ Բայց եկել եք, հասել եք, բայց ժողովուրդը, բայց ժողովրդի մասին պետք է մտածել։ Հիմա այս վիճակում միակ բանը այն է, որ սրանք պետք է հեռացվեն։ Մենք չպետք է ասենք, խնդրում ենք, որ դուք հրաժարական տանք։ Հրաժարական կարող է տալ մարդը, օրինական ընտրվել է, Բատ է աշխատել, ասում ես հրաժարական տուր։ Սրանք զավթել են իշխանությունը։ Զավթել են։ Ազգային ժողովի պատգամավորներին մեկը ես, դուք շատ լավ հիշում եք, ինչ էր կատարվում։ Որս էին կազմակերպել։ Եվ պատգամավորների նկատմամբ, եւ ընտանիքների հանդեպ, սպառնալիքներ, տան վրա հարձակումներ, տեսագրությունը կա։ Իմ տան վրա, օրինակ, ոնց են հարցակվել։ Հետո Նիկոլը վերցրեց 10,000 իր այդ սրիկաներից, հարցակվեց ազգային ժողովի վրա, սպառնալիքներով, վերցրեցին պատանդ, մեզ վերցրել են պատանդ, պահել են պատանդ, մինչև այն պահը, երբ որ ստիպված ազգային ժողովի ղեկավարությունը ասաց լավ, մենք տեխնացուց չենք առաջարկի, որպես ինքնալուծարվի ազգային ժողովը։ Հակառակ դեպքում Նիկոլը ասել է, ինչ կլիներ հակառակ դեպքում, միտինգում ասել է, այս պատգամավորները, եթե իրանք չենթարկվեին մեզ ինչ-որ ասեցինք, իրենք տուն չէին հասնի, ձայնագրված, տեսագրված, Նիկոլի խոսքը կա։ Այդ խոսքը իհարկե բերվելու է մի օր դատարան, որովհետև այս կերպ սրանք զավթեցին և հետո յուրացրեցին իշխանությունը։ Այսինքն միակ օրինական մարմին այսօր իրականում, դա 6-րդ գումարման ազգային ժողովն է, որին ստիպեցին կյանքի սպառնալիքի ներքո գրավելով, պատանդ վերցնելով եւ այլն ստիպեցին դադարեցնել ժամանակավորապես իր գործունեությունը։ Մենք ընդունեցինք հոկտեմբերի 2-ին մի օրենք, այդ օրը հարձակվեց Նիկոլը ազգային ժողովի վրա, օրենք հետեւյալն է, որ եթե ազգային ժողովը մի այնպիսի վիճակում է, որ այլևս չի կարող բնականոն աշխատել, նա ընդհատում է իր աշխատանքը ժամանակավորապես, մինչև կգա այնպիսի մի պահ, որ նա կարողանա վերականգնել աշխատանքը։ Հիմա ժողովրդի օգնությամբ պետք է վերականգնել ազգային ժողովի 6-րդ գումարման միակ օրինական, միակ ընտրված ազգային ժողովի օրինական գործունեությունը։ Եվ այդ ազգային ժողովը իհարկե չի կարող երկար արդեն աշխատել, որովհետև ամեն ինչը խառնվել է իրար, պետք է 6 ամիս աշխատի, ստեղծի ժամանակավոր կառավարություն, այդ ժամանակավոր կառավարությունը պետք է նախապատրաստի որոշ գործողություններ, որպեսզի մենք կարողանանք ընտրել արդեն օրինական 7-րդ գումարման ազգային ժողով եւ այդ օրինական ընտրված ազգային ժողովը արդեն բնականոն համանդրական կարգը կվերականգնի երկրով եւ բնականոն աշխատանք կապահովի թե ազգային ժողովին, թե համանդրական դատարանին, թե դատական համակարգին, թե կառավարությանը եւ վերջապես պետք է նոր իշխանությունը հետեւյալը լինի։ Իր միակ հիմնական առաջնահերթությունը պետք է լինի ժողովրդի ապահովությունը, ժողովրդի կյանքը, ժողովրդի առօրյան։ Սա պետք է լինի կառավարությունը, ոչ թե դեմոկրատիա, ինչ որ, չգիտեմ, սորոսականություն, ազատություն, չգիտեմ ինչ։ Այդ ամեն ինչը իր հերթին, պետք է լինի առաջին տեղում, ժողովրդի կյանքը, ժողովրդի առօրյան։ Դրա համար երբ մենք ասում ենք 6-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքները պետք է վերականգնել, սրանք ասում են, վայ, հները ուզում են գան, թող հները դրանք են, այսօրվա այս սորոսականներն են, իրանք են իրական հինը, աշխարհը փոխվում է, այսօր սորոսականները արդեն հնացած են, սորոսականների գնացքը գնացել է, Սորոսականների դեմ այսօր կանգնել են Ռուսաստան, Չինաստան, Իրան, Ամերիկայում Թրամփը, Germania'yın, Fransa'nın armatakan ucunun Barcelona, Soros'akan uçan verçi yekili. Dramar hanere aysorva Soros'akanlarının, norere da merkusakçıçunla vore galüre. İşhanıçan iyi sıragro. Merceragire azgayın pahpanovakanını. Այսինքն նորերը ազգային պահպանողականներն են եւ պետք է ստեղծեն ընդհանրապես դաշինք բոլոր ազգային պահպանողականների Հայաստանում ինչպես հետագայում նաեւ Հայաստանից դուրս ազգային պահպանողականների դաշինքը պետք է ստեղծվի այլ երկրների ազգային պահպանողականների եւ այսօր այդ նորը դա ազգային պահպանողականությունն է Հետեւապես նորը այսօր մենք ենք միաժամանակ մենք ոչ թե նոր ենք փողոցից նոր ենք Որ չպլախ եկան ցակ շավարներով մենք նոր ենք ունենալով մեծ փորձ կուտակված փորձ ապացուցված երկրի համար ազգի համար ծառայելով 30 տարի 31 տարի այսօր ոչ մի կուսակցություն չի կարող ասել որ 31 տարի Հայաստանում ծառայել է ժողովրդին մենք կարող ենք դա ասել մենք կարող ենք դա ապացուցել մենք կարող ենք վերցնել 10 տարվա առաջվա մեր թերթը 20 առաջվա մեր հայտարարությունը 30 տարվա մեր գործողությունը եւ ասել սա ենք մենք այս սա ենք մենք արել մենք չվախեցանք Նիկոլի օկուպացիոն իշխանության ժամանակ ամենայն թունդ օրերին երբ որ ժողովրդին մանիպուլացրել էին եւ սարքել էին ուրեմն իրենց համար գործիք միամիտ մարդիկ գնացել էին դժվարություններից ելնելով ինչից ելնելով ոչ խափել էին կարճ ասած այդ մարդիկ մենք չվախեցանք մենք ասեցինք Նիկոլը չարիք է Մենք ասել ենք, որ Նիկոլականները, Սորոսականները չարիք են։ Մենք երկու անգամ դեմ ենք քվեարկել ազգային ժողովում Նիկոլին, ամսի 1-ին, ամսի 8-ին, երկու անգամ։ Բայց մենք հասկանում ենք, չէ՞, որ ինչ է հետևելու։ Որ մեզ բոլորիս, ով որ նույնիսկ չգիտեմ, մի փոքր ամենացածր ինչ որ միտեղ պետական գործի հանելու ենք աշխատանքից։ Մենք գիտենք, չէ՞, որ Մեզ հետապնդելու են։ Մենք գիտենք չէ որ մեզ դեմ քայական գործեր են փորձելու հարուցել։ Մենք գիտենք չէ որ մեզ դեմ դատական գործեր են հարուցելու։ Բայց մենք ժողովրդի հանդեպ մաքուր ազնիվ ենք։ Մենք ասեցինք ժողովուրդ ջան, մենք, եթե մենք կուսակցություն ենք, եթե մեր անունը կուսակցություն է, ասենք մենք պարտավոր ենք ձեզ խոսք ասել, առաջնորդել։ Մենք ձեզ ասում ենք ճշմարիտ խոսքը։ Այսօր 2.5 տարի առաջ ամբողջ ժողովուրդը մեր կարծիքին է։ Այո։ Այսօր Մենք ամենաբարձր իրավունք ունենք խոսելու, որովհետև մենք այն կուսակցությունների նման չենք, որ պատեհապաշ գնացին ասեցին գիտեք ինչ, մենք այսօր կարմիր ենք, վաղը սպիտակ ենք, հիմա փոխում ենք մեր դրոշները, ասում ենք հիմա կեցցեն Նիկոլը, գնացին Նիկոլի փաթաթվում էին Նիկոլին։ Եվ շատ անգամ իրենք էին մեղավոր, որ Նիկոլը կարողացավ գալ եւ վերցնել իշխանությունից Սորոսական թայփայով։ Մենք պատեհապաշ կուսակցություն չենք։ Մենք ազնիվ, սկզբունքային, հայնասեր, հայկական, հայամետ կուսակցություն ենք։ Հետևապես, որպես ամփոփում, այս իշխանությունը պետք է հեռացվի իշխանությունից։ Ես առաջարկում եմ ընդունել մեր կուսակցության հայտարարագիր, բանաձև, Հետևյալ կետերով Առաջին Հայաստանի ներկայիս վարչախումբը զավթել է իշխանությունը գունավոր հեղաշրջման արդյունքում այնուհետև յուրացրել է այն նպատակ ունենալով իրականացնել Սորոսական հակահայ արժեհամակարգի ներդրումը եւ յուրաքանչյուր հային խորտ բարքերի արմատավորումը Հայաստանում Ուստի ներկայիս վարչախումբը պետք է հեռացվի իշխանությունից Եվ պետք է վերականգնվի Հայաստանում տապալված համանդրական կարգը։ Երկրորդ կետ. Երկրում համանդրական կարգը վերականգնելու համար պետք է վերականգնել իշխանության միակ օրինական մարմինը 6-րդ գումարման ազգային ժողովը։ Իհարկե մենք այլ տարբերակների նույնպես պատրաստ ենք քննարկել։ Ազգային ժողովը 6-րդ գումարման վերականգնված ազգային ժողովը պետք է Անվավեր կճանաչի 7-րդ գումարման ապօրինի ազգային ժողովի բոլոր ընդունած որոշումները։ Բոլոր։ Ինչ որ սրանք ընդունել են 2.5 տարվա մեջ, մենք պետք է բոլորը չեղել հայտարարենք։ Եթե մեջը կարող է 5%, խելքը գլխի մի վեր, խելքին մոտ մի բան լինի, այդ 5%-ը հետո մենք ընդունենք։ Ինչ որ սրանք ընդունել են, պետք է զրոյական պետք է ջնջվի։ Ազգային ժողովը կընտրի ազգային համազանության ժամանակավոր կառավարություն։ 6 ամիսների ընթացքում ժամանակավոր կառավարությունը եւ ազգային ժողովը կնշանակեն 7-րդ գումարման ազգային ժողովի ընտրությունները։ Կվերականգնվի համանդրական դատարանի ոտնահարված իրավունքները։ Վերջին նպատակով ՍԻՄ-ը դիմում է 6-րդ գումարման ազգային ժողովում ներկայացված բոլոր կուսակցություններին օրինական, օրենսդիր մարմնի աշխատանքները վերականգնելու համար ձևավորել միասնական խորհուրդ։ Երրորդ կետը։ ՍԻՄ կուսակցությունը իր համերաշխությունն է հայտնում բոլոր այն ազգային պահպանողական գաղափարախոսության հիման վրա գործող շարժումներին, կուսակցություններին, կազմակերպություններին, որոնք պայքար են մղում Հայաստանում իշխանությունը զավթած և յուրացրած խմբակին իշխանությունից հեռացնելու և երկրում Samanadırkan karka verakankları var. ՍԻՄ կուսակցությունը պատրաստական է համագործակցել նման բոլոր ուժերի հետ։ 4. Samanadırkan karka verakanklarınız հետո ստեղծվելիք ազգային համաձայնության ժամանակավոր կառավարության ծրագրում նախատեսել A. Կորոնավիրուսի ստուժած բոլոր քաղաքացիներին, այդ թվում տան պայմաններում բուժվողներին, վճարովի թեստեր հանձնողներին, փոխհատուցել ծախսված գումարները և նշանակել 1 տարով աջակցության վերականգնման նպաստ։ Իրականացնել վարակի դեմ անհրաժեշտ կանխարգելիչ միջոցառումներ, միաժամանակ վերացնելով փողոցներում, ոչ մարդաշատ վայրերում և դպրոցական երեխաների համար դիմակների պարտադիր կրումը։ Ստեղծել առողջապահական արտակարգ խորհուրդ, կազմված հեղինակավոր և արտակարգ իրավիճակներում առողջապահական համակարգի կառավարման փորձ ունեցող բժիշկներից։ Բ. Փոքր և միջին ձեռնարկություններին, ինչպես նաև գյուղական տնտեսություններին, սույն թվականի մարտ-սեպտեմբեր ամիսների համար չեղարկել տոկոսադրույքները, վարկերի համար, վարկերի վերսած տոկոսադրույքները։ Այնուհետև 6 ամսով հետաձգել վարկերի տոկոսադրույքների վճարումը İlk hacıurt ve transfer tasku subsidavorel isun tokosov. G. Ստեղծել արդյունաբերության վերականգնման ծրագիր, որը կապահովի արդյունաբերական արտադրանքի ծավալների և աշխատատեղերի աճ։ D. Ստեղծել գյուղատնտեսության փրկության ծրագիր, նախատեսելով գյուղական տնտեսությունների բազմակողմանի աջակցություն, խթանելով կոոպերացիան և աջակցելով գյուղմթերքի մթերման, սպառման և արտահանման գործընթացներին։ Ե. Ստեղծել փոքր քաղաքների, մոնոքաղաքներ, վերականգնման ծրագիր, ապահովելով այդ քաղաքների բնակչության զբաղվածության ու սոցիալական ապահովության, ինչպես նաև կրթահամաշակութային զարգացման պահանջները։ Զ. Ստեղծել հայկական տրանսպորտի վերականգնման ծրագիր, նախատեսելով լիովին օգտագործել Հայաստանի տրանզիտային պոտենցիալը, զարգացնել ավտոտրանսպորտի և երկաթուղու ենթակառուցվածքները, ստեղծել ազգային ավիաընկերություն։ Է. Վերակառուցել առողջապահական համակարգը, նպատակ ունենալով այն արդյունավետ ու հասանելի դարձնել Հայաստանի բոլոր քաղաքացիների համար, անկախ նրանց սոցիալական կարգավիճակից։ Ը. Վերականգնել բուհական և դպրոցական ուսուցման Vorakiyal yev hayetsi hamakarkı yev haykakan gitütünü T. Baykarel petakan hamakarkın korupsiyayı Hovanavurçucan, angragitücan dem Dataresnel apolini parkevatırman korupsiyon hamakarkı J. Veradarsnel artakak dürütünü xaftelu hamar Ayt tıvun dimak çıkarelu hamar Bolortu ganknere Voronk apolini ganzvatsen hıhı kakatsineriz İ. Միջոցներ ձեռնարկել քարբանտարկյալների անհապաղ ազատ արձակելու նպատակով։ Լ. Արցախի և նմանատիպ այլ հարցերի լուծման նպատակով նախաձեռնել եվրոպական անվտանգության նոր համակարգի ստեղծումը, որը հիմնված կլինի ազգերի ինքնորոշման և այլ միջազգային իրավունքների հիման վրա։ Խ. Արտաքին քաղաքականության մեջ սերտացնել ՌԴ-ի հետ դաշնակցային հարաբերությունները, խորացնելով ռազմական, տնտեսական միությունները, ձևավորել նաև քաղաքական միություն, ճանաչել Ղրիմի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, լավագույնս օգտվել ԵԱՏՄ-ի լայն հնարավորություններից զարգ տալով միջպետական կոոպերացիային, զարգ տալ հայ-ղազախական, հայ-բելարուսական հարաբերություններին։ Ց. Նախաձեռնել Թուրքիայի հանդեպ միջազգային դատավարություն, հայոց ցեղասպանության և Հայաստանի Հանրապետության տարածքները օկուպացիայի ենթարկելու համար։ Հաջորդը արգելել Սորոսի ֆոնդը, հոգևորությունը, համասեռամոլության քարոզը։ Եվ վերջապես 5-րդ կետը, վերահիշյալ ծրագրի շուրջ ՍԻՄ-ը անհրաժեշտ է գտնում ձևավորել ազգային պահպանողական բոլոր ուժերի միասնական ճակատ։ Առաջարկում եմ այս բանաձևը ընդունել մեր այսօրվա նիստի կողմից և դարձնել մեզ համար ուղեցույց մոտակա ժամանակներում գործողության համար։ Ճարտարապետվող քննարկում բան։ Մեր Արաբկիրի ղեկավարը հարց է տալիս, թե ինչ մեխանիզմով պետք է վերականգնի 6-րդ գումարման ազգային ժողովը։ Մեխանիզմը հետևյալն է, մենք կոչ ենք անում 12 կուսակցություն կար ազգային ժողովում 6-րդ գումարման։ Մեկը մենք ենք, ևս 11 կուսակցություն։ Մենք դիմում ենք այսօր այդ բոլոր կուսակցություններին, որպեսզի ստեղծվի խորհուրդ, 12 կուսակցություններից բաղկացած խորհուրդ, որը կսկսի զբաղվել այն մեխանիզմներով, այն ճանապարհներով, որը որ կվերականգնվի 6-րդ գումարման ազգային ժողովը։ Բայց ամենամեծ նաև գործը ունի անելու մեր ժողովուրդը։ Մեր ժողովուրդը պետք է դուրս գա փողոց և պահանջի օրինական իշխանություն, պահանջի, որպեսզի սրանք անօրինականները վռնդվեն և տեղը գա միակ օրինական իշխանությունը, որը որ կկազմակերպի և ժամանակավոր կառավարություն Եվ մեր ասած այդ 6 կետերը 6 ամսվա ընթացքում եւ կնշանակի նոր ընտրություն, որից հետո ժողովուրդը ում կընտրի, ինչպես կընտրի, բայց պետք է լինի ազատ ընտրություն, ոչ թե այն ընտրությունը, որ 18 թվականին Նիկոլենք կազմակերպեցին, մարդիկ վախենում էին, ասեին, որ իրանք ընդդիմության կողմնակից էին, որտեղ կուտ էին, տեղով, ցեղով, ամեն ինչով կուտ էին, այդ բաշի բոզուկները կուտ էին։ Մենք պետք է առաջարկենք շատ ազատ ընտրություն, այսինքն ուզում ես Նիկոլ, ընտրի Նիկոլ, ուզում ես Սորոսական, ընտրի Սորոսական, ուզում ես թուրք, ընտրի թուրք։ Այդ ժամանակ բայց մեր ժողովուրդը, մեր իմաստուն ժողովուրդը, որին մի անգամ պարզապես խաբեցին այս սրանք, կասի իր խոսքը, որ ինչպես կասի, ինչ կորոշի, այդպես է կլինի։ Ուրիշ ելույթունացողներ քննարկման այդ կապված համաձայնեք բոլորով ուղղացույցի հետ դեմ ձեռնպահ Այսինքն մենք միաձայն պաստորեն ընդունեցինք այս մեր որոշումը, բանաձևը, ուղերձը, դիմումը և մեր ժողովրդին, և այլ կուսակցություններին Մնում է մենք կարողանանք այն իրագործել, իսկ ես վստահ եմ, որ մենք իրագործենք և հայ ազգը, հայ ազգի փառավոր և հաղթական գենը կհաղթի։ Եթե այլ ելույթներ կան, եթե այլ ելույթներ չկան, Հարց երկան, ընտրեմ։ Ուղղակի ես շուշովլավ հետևում է և ծանոթ եմ։ Ուրեմն սենց մի հաց անանցացնում են, մեր են 12 կուսակցությունները, որոնք որ դիմում ներկայացնելու եք դուք, և ինչ-որ մեկ խորհուրդ է ստեղծելու, չէ։ Ուղղակի ինձ հետաքրքրում է այս պայքարի ձևը, նկատի ունեմ դեպի մարզեր Հայաստանի Հանրապետության, ինչպես է համակարգվելու, այդտեղ ուզում համախմբվելու է շրջաններում, քաղաքներում, գյուղերում, թե ինչպես է, այսուհետ մի քիչ մանրամաս ասեիք։ Շնորհակալ եմ։ Սամվել ջան, շնորհակալ եմ հարցի համար, կարևոր հարց է, թե մենք ինչպես պետք է աշխատենք։ Երկու ձև։ Մեկը մենք կոչ ենք անում ստեղծել այդ խորհուրդը, այդտեղ ոչ բոլորն են գաղափարակից մեզ, ասենք ազգային ժողովը ուներ 12 կուսակցություն, կա ազգային միաբանություն, հանրապետական, Բարգավաճ, վերջը տարբեր են, կար նաև ելգաշինք իր երեք կուսակցություններով, հա, մենք ասում են, իրանց էլ ենք ասում, դուք էլ եկեք, այդ 12 կուսակցությունը վերականգնենք համանդրական կարգը, եւ այլն, դե ով կգա, կգա, ով չի գա, չի գա, սա մի ուղղություն է աշխատանքի, երկրորդ ուղղությունը մենք առաջարկում ենք բոլոր ազգային պահպանողական գաղափարախոսության տեր ուժեր, անկախ նրանից ինքը կան ազգային ժողովում նախկինում, հիմա կա, մի վաղը կլինի, դա չի կարևոր, կարևորը նա ազգային պահպանողական գաղափարախոսության կրող է, թե ոչ, թե հակառակը սորոսական է։ Եթե ազգային պահպանողական է, ասում ենք ստեղծենք միասնական ճակատ, որպեսզի կարողանանք սրանց հեռացնել իշխանությունից։ Այսինքն դրանք տարբեր ուղղություններ են։ Հիմա ինչ վերաբերում է մեր աշխատանքներին մարզերում, իհարկե մենք պետք է նախ մեր կուսակցությունը հիմա պետք է ակտիվացնենք։ Ես արդեն ասել եմ, որ գալու է մարզային մեր կառույցների հետ հանդիպելու եւ այսօրվա մեր որոշումը մարզային կառույցներին ներկայացնելու։ Մինչեւ այդ դուք իհարկե ինքներդ դա պետք է անեք, մեր մարզային կառույցներին ներկայացնեք, թե մեր կուսակցությունը այսօր ինչ որոշեց։ Ես կգամ կմասնակցեմ, բայց իհարկե մարզերում էլ այն կուսակցությունները, ովքեր կստեղծեն միասնական ճակատ, հա, տեսեք, ռեֆորմիստներն են դուրս եկել, այսօր երկրորդ ցույցն են անում, վաղը հայոց արծիվներն են ցույց անում, հա, բոլոր նրանք, ովքեր այդ միասնական ճակատը կստեղծեն, իհարկե մարզերում էլ մենք պետք է համագործակցենք, ստեղծենք կոորդինացիոն խորհուրդներ մարզային։ Մենք 25 տարի է այս պայքարի մեջ ենք, քանի անգամ է եղել, որ մենք միավորվել ենք ընդդիմության այն ազգային ուժերի հետ եւ մարզերում ստեղծել ենք մեր կոորդինացիոն խորհուրդները, այդ խորհուրդները արդեն կատարել են այն շատ կարեւոր մանրակրկիտ աշխատանք, շփվել են ժողովրդի հետ, բացատրել են, կազմակերպել են, օգտագործել են ժողովրդի ուժը, խոսել են ժողովրդի համար, ժողովրդի կարիքների մասին եւ այլն եւ այլն։ Այդպես որ ինչպես միշտ արել ենք, այդպես էլ այս անգամ կանենք։ Այվարիչը չինչ համար ես այդ հարցը տվեցի, որովհետև այսօր ճիշտ նկատեցիք, որ վաղը հայոց արծիվներն է, հայոց արծիվ միասնական կուսակցության առաջնորդն է, հանրահավաք կազմակերպում և արդեն Ռոբերտ Քոչարյանի ազատումից հետո ասենք, որ ազատվել է, չէ, սոցցանցերում շփվում ես, կարդում ես, զգում ես, որ պայքարի ուժ կա, բայց եթե մենք քիչ առաջ դուք ասեք, որ մենք միասնական խորհուրդ այն 12 կուսակցությունները, որոնք օրինակ են նախկինում 6-րդ գումարման ժողովում, չէ, արդյոք կմիանան դրան, թե չմիանան, համագործակցեք, թե ոչ։ Այս այլ խնդիրը, որ ես ուզում ես հարցում ներկայացնեմ ձեզ, շնորհակալություն հարցերին պատասխանի համար։ Մեր գործը, Սամվել ջան, մեր գործը առաջարկությունը մշակել եւ մեր կուսակցությունից այսօր պաշտոնապես հնչեցնելն է։ Այսուհետ նախագահությունը եւ նախագահ, փոխնախագահը մենք սկսենք բանակցել այլ կուսակցությունների ղեկավարների հետ այդ գործընթացը համակարգելու վերաբերյալ։ Ինչին կհասնենք։ Դա արդեն մենք ձեզ կտեղեկացնենք, մշտապես ուրեմն կապի մեջ ենք, կտեղեկացնենք, որ կուսակցությունները նպատակահարմար գտան, որոնք դեռ մտածում են եւ այլն, բայց մեզ պետք է որ մենք միասին մի բան որոշենք, որ դա կարողանանք իրագործել։ Կան ուրիշ կարծիքներ, արտահայտվողներ, հարցեր, կարծիքներ, խոսք չկա։ Այդ դեպքում ՍԻՄ կուսակցության ներկայացուցիչների խորհրդի այսօրվա նիստը հայտարարում եմ փակված։